Հետևորդներ։ Արցախի հուշարձանների հետ կապված Հայաստանի իշխանությունները ասում են, եթե մենք անդրադառնանք այդ թեմային, մասնավորապես քանդում են եկեղեցիները, ապա կսադրենք եւ կփչացնենք խաղաղության գործընթացը։ Ահա, շնորհակալություն։ Նախ եւ առաջ պետք է փչացնել այն, ինչ կա։ Այն ինչ որ ասում են խաղաղության գործընթաց, դա գոյություն չունի։ Դա փաստորեն մենք հստակեցնենք, որ չունենք ոչ պայմանագիր, ոչ էլ պայմանագրի կից որևէ փաստաթղթեր։ Ես ուսումնասիրել եմ, թե ինչպես են տեղի ունենում այդ խաղաղության մասին այդպիսի գործընթացները։ Գիտեք, դժվարագույն այդպիսի մի գործընթաց է, որտեղ որ մշակվում են բավականին շատ փաստաթղթեր, որովհետև միայն հռչակագիրը ստորագրած անգամ արդեն հայտնի իր միջազգային իրավունքի հանդեպ արհամարհական վերաբերմունքով Տրամպից, դա բոլորովին բավարար չի։ Հնարավոր է, որ մենք մի օր արթնանանք եւ հստակեցնենք, որ այն ինչ արտահայտել է նահանգների նախագահը, կոչվում է America is first, այսինքն առաջինը Ամերիկան է, ոչ թե խաղաղությունն է, ոչ թե միջազգային իրավունքն է, ոչ էլ արդարությունն է։ Նա հստակ ասում է մի բան, որը ի դեպ չի կարողանում իրականացնել։ Դուք գիտեք, որ հիմա մինչև անգամ նահանգներում բավականին շատ բողոքներ են, որովհետև թանկացումները այնտեղ ահավոր են։ Հիմա անդրադառնանք մեր խաղաղությանը։ Մեր խաղաղությունը հնարավոր որ չէ համարել այդպիսինը 20 թվականին, որը եղել է պայմանավորված, որովհետև այսօր ես ավելին ունեմ փաստարկներ դա հաստատելու, քան 20 թվականին։ Իրապես, եթե ընթերցեք բոլոր ելույթները, ապա կտեսնեք, որ այսօրվա վարչակազմի ղեկավարը խոսում է նրա մասին, որ մենք պետք է նախապես 18 թվականին ասեինք, որ Արցախը Ադրբեջանի կազմում է։ Նա խոսում է նրա մասին, որ վերջապես Հայաստանը, այսպես կոպիտ ասած, ազատվեց այդ բեռից։ Այսինքն որևէ մի պատահական բան չի եղել։ Դա եղել է ծրագրված եւ այդ ծրագիրը իրականացվում է մինչ այսօր։ Ահա այսպես կոչված խաղաղության այս գործընթացով, որը նշանակում է, որ Հայաստանը դարձնում է, հստակ դարձնում են Թուրքիայի կամ նրա կցորդ Ադրբեջանի օգտագործման տարածք։ Ներց, ավարտեցիք։ Այո։ Տիկին Ալավերդյան, BBC-ն գրում է, որ մեջբերում եմ, Եվրամիության անդամակցության համար ժամանակացույց, պաշտպանական պարտավորություններ կամ ռուսական գազը փոխարինելու որևէ ծրագիր չկա այստեղ, որ պետք է քննարկվի։ Իսկ այս 8-րդ գագաթնաժողովը, եթե այդ հիմնարար հարցերը չեն քննարկելու, ինչի մասին է եւ ինչ օգտակարություն է ունենալու Հայաստանի համար, ոչ թե Հայաստանի իշխանության։ Այո, շնորհակալություն։ Ուրեմն Հայաստանի համար դա նման է այն հուլունքներին, որոնք ժամանակին այդ գաղութատերները մտնում էին որևէ պետություն, օրինակ Աֆրիկայի պետություն, եւ հուլունքներով խաբում էին այդտեղի բնակիչներին, մտնում էին, հուլունքը հրապես ասած նվիրում էին եւ հետագայում ամբողջովին օգտագործում էին այդ երկրի այն ռեսուրսը, որը կար, տվյալ դեպքում մեր ռեսուրսը եւ աշխարհաքաղաքական դիրքն է, օգտագործելու են հօգուտ վերին աստիճանի կասկածելի եւ կարճամիտ այսպես կոչված քաղաքական եւ աշխարհաքաղաքական նպատակներին։ Ես պատասխանատու եմ իմ խոսքերի համար։ Այն, ինչի համար այսօր պայքարում է Եվրամիությունը, դա կարճատես եւ կասկածելի նպատակներ են։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Այսինքն մենք ակցիաներ են մեկնարկում։ Ինչպես? Ակցիաներ են շարունակվում։ Այո, ակցիաները շարունակվելու են։ Շատ անգամ ինձ ասում են, տիկին Լարիսա, դուք գնում եք, մասնակցում եք, ինչ է դա տալիս։ Դա տալիս է մարդու արժանապատվությունը, կներեք, էլի ամեն անգամ ասում եմ,